յուրաքանչյուր հավաքածու ստեղծելիս մենք ընտրում ենք հայկական ինչ-որ հետաքրքիր էլեմենտ, տար կամ բանաստեղծություն։ Մասնագիտությամբ արվեստաբան եմ, նաև սովորել եմ կառավարում, սակայն իրարից տարբերվող այս երկու մասնագիտությունները կարծես համատեղվեցին այս գործում եւ լինելով տեքստիլից բավականին հեռու մասնագիտություններ, շատ օգտակար եղան ինձ այս գործում։ 2020 թվականին բացվեց մեր առաջին խանութ սրահը։ Երբ շատ ընկերություններ փակվում էին, մենք որոշեցինք, որ պիտի հիմնենք արտադրություն եւ զարգանանք։ Սկսեցինք փոքրիկ թիմով 1-2 աշխատակիցներով օնլայն հարթակում։ Հաճախորդների կողմից շատ դրական կարծիքներ լսելով սկսեցինք աշխատել արդեն ընդլայնելու տեսականին, սկսելով ընդամենը 2 նմուշով, այսօր ունենք մոտավորապես 400 մոդելներ։ Առանցքային մասը կազմում է մեր ապրանքանիշի սեփական դիզայներական կտորների օգտագործումը արտադրության մեջ։ Հումքը ներմուծում ենք Դուբայից եւ Չինաստանից։ Ընտրվում են բաց գույնի կտորներ, որոնց վրա նկարազարդումները տեղի ունենում արդեն մեր սեփական դիզայների հիման վրա։ Դիզայնի մշակումները կատարում եմ ես, որից հետո այն անցնում է գրաֆիկական դիզայնի փուլ։ Անի հետ դետալները ամբողջ քննարկում ենք, գույները, մանրակրկիտ վերլուծում ենք թեմաները։ Յուրաքանչյուր կտոր յուրահատուկ է, առանձնահատուկ իր չկրկնվող պատկերներով, գույներով։ Քանի որ Հայաստանում տեքստիլը զարգացող ոլորտ է, մեզ անընդհատ հարկավոր է կատարելագործվել։ Եվ օրինակ մենք առաջարկեցինք մեր հագուստների հետ նաև դիզայներական պայուսակներ, որոնք համալրում են հավաքածուները եւ հետաքրքիր լուծումներ են առաջարկում։ Արտադրանքի 50%-ը արտահանվում է ԱՄՆ, նաև ունենք արտահանում ՌԴ, առաջիկայում պլանավորում ենք նաև Եվրոպայում լինել ներկայացված։ Մեկ տարի արդեն գործարկվել է մեր կայքը aninishop.com-ը, որի շնորհիվ մեր ապրանքատեսականին հասանելի աշխարհի ցանկացած վայրում։ 3 տարի առաջ լինելով ընդհանրապես այլ ոլորտում, ունենալով այլ մասնագիտություն, ես թողեցի ամեն ինչ եւ միտեցի այս գործին, որ ինձ համար ոչ միայն սովորական բիզնես է, այլ ամբողջ նվիրումն է մեր։ Այս քայլը ես համարում եմ ամենահամարձակ քայլերից մեկը եւ նաեւ ամենաճիշտ քայլը, որ կատարել եմ։